Fabian, mir jetzt. Ben ocaksında başlamadım, advokatepisinde şeyim oydu. Arab advokatepisinde, mojaki muvak. Lasa çırabek, kuyla çadikar, kuyla diktatorist sakure bitiş, çoğule bilir. Sarmıcık, başı, badını mı kıyla? Anı peye sarca muçoy bil, anı peye sarca yok değil. Anı peye sarca yok değil. Arab meyal gesal bebi, kuyla güyla, şenefar putiniz mona da. Ulan, rastın işlev davşuydu. Rastın işlev davşuydu. Քոյն ասրեմ, ռաշտուն իշտած դավշիտ է, ունտին իս զանեմաս ասրեմ, քոյն ար դավշիտ է, ար դավշիտ է, լեկվո իվանիշույնիս, ռաս, լեկվո իվանիշույնիս, առահունը դավշիտ է, ամը դա... Ամուկան է տեխայուկար ուստավիցիկեշ, արկամորդ, բոմիս վիլ է կարգար, արձետ նամի չարգադոգար, չեմի պեխի, արձետ մարդուս վերմի վերտեք, չեմի նեմի, արձետ սամենցիոր պրոցեդուրաս, կոյ վերջան չեմի նեմի, արդավշիտ Չեն, այս չեն խար պուտինի ձալատի, սասիսքները ուտարվիս, չեն, որիմ է թվաշի կար, պուտինի ձալատի խար, չեն. Արավին արմոգցեմ, տամիսում, դեմ արդայից ոլ, արավին արմոգցեմ, տամիսում, պլեպ, Putin is Nazira Jalat.